Шарни Кристаллайн Амовжур Патмакан Ахпюриц. Ողջունում եմ ադեկվատներին, 3 Հայաստանի Հանրապետության ազգային անվտանգության խորհրդի քարտուղարը հանդես է եկել մի հայտարարությամբ, որը շատ կարևոր է եւ ըստ ամենայնի որոշակի օրեն կշտկի Հայաստանում տեղի ունեցող իրադարձությունների հունը մոտակա ամիսներին։ Այն իհարկե ամբողջովին սուտ է, բայց դրանից իր ազդեցությունը չի նվազում։ Նա մասնավորապես ասել է, որ հուլիսյան դեպքերի, այսինքն հայ-ադրբեջանական բախումների Տավուշի շփման գծում գործողությունների հիմնական ղեկավարը եղել է Նիկոլ Փաշինյանը, որ նա է կազմակերպել բոլոր գործընթացները, հենց այդպես են ասել, այդ դեպքերի ուրեմն առնչությամբ։ Նիկոլ Փաշինյանը անշուշտ որոշակի կազմակերպչական դեր խաղացել է այդ դեպքերին առնչվող գործընթացների շուրջ։ Բուն իհարկե ասելիքը, ինչպես ասացի, ամբողջովին սուտ է, նա որևէ առնչություն չի ունեցել այդ դեպքերին, ասեմ ավելին, նա տեղյակ չի եղել, որ մերոնք դիրքերը բարելավել են, իսկ երբ որ իրեն տեղեկացրել են, մոտ 2-3 օր լռություն է տիրել շփման գծում, թե Ալիևը և թե Փաշինյանը, ինչքան հասկանում իրար հետ, փորձում էին հասկանալ հետագա իրենց անելիքները։ Եվ հուլիսի 13-ին Ալիևին ասացին, որ նա պետք է փորձի վերադարձնել կորցվածը, այսինքն լայնամասշտաբ գործողությունների չանցնել, բայց պատժել այն գեներալին, որը մեր կողմից բարելավել է, ուրեմն դիրքերը, և հետ վերցնել, խայտարակ անել այդ գեներալին, որպեսզի հետո Նիկոլ Փաշինյանին հնարավորություն ընձեռվի մաթափ տալ և չակերտավոր լավագույն դեպքում գեներալ Խաչատուրովին աշխատանքից հեռացնել։ Ալիևը այդ գործողությունները սկսեց ամսի 13-ին և ինչպես հետագայում պարզվեց, յուրաքանչյուր իր քայլ ձախողվեց, նա ոչ միայն չկարողացավ մեր գեներալին պարջել, այլ կորցրեց իր գեներալին, իրենց 3-րդ կորպուսի շտաբի պետին։ Ինչպես ասացի, բազմաթիվ գործողություններ են եղել ոչ միայն շփման գծում, այլ նաև Հայաստանի ներսում, և նույնիսկ այդ գործընթացները արտացոլում ստացան Հայաստանից դուրս մեր Սփյուռքի օջախներից, մի քանի խոշոր օջախներում այդ գործողությունները արտացոլում ստացան։ Որն էր կարևորագույն դրվագները, ես կանդրադառնամ կարևորագույն դրվագներին, ամսի 13-ին այս գործընթացը, այս գործողությունը հենց արդեն անձամբ Նիկոլ Փաշինյանն է կառավարել։ Ամսի 13-ին, և երբ Մալյան Նարեկը ընդդիմանալով արտակարգ դրության անիմաստ երկարացմանը նախապես հայտարել էր, որ ավտոերթով շարժվելու է խոր վիրապից Երևան, ոստիկանական ուժերը ոչ միայն իրեն թույլ չտվեցին, այլ գերկենտրոնացված ուժերի շնորհիվ, որոնց իմաստը շատերիդ համար անհասկանալի էր, այդ ավտոերթը ամեն գնով խափանվեց, որ հասկանաք, մոտավորապես տենց մի քանի 100 ոստիկան էին բերվել ուրեմն խոր վիրապ, որպեսի ոչ մի դեպքում թույլ չտալ, որ Մալյան Նարեկը այդ օրը տենց իր ուզած ֆորմատով մուտք գործի քաղաքը։ Եվ այս գործողությունը անձամբ Նիկոլ Փաշինյանն է կառավարը։ Պատճառը նրա, որ ոստիկանությունը տենց կարելի ասել բայրիկ կինո շինեց այդ ամեն ինչից, Մալյան Նարեկին Բերմանի ենթարկեցին, հետո մեզ Բերմանի ենթարկեցին, ընդ որում Բերման են ենթարկել ինձ կոնկրետ, երբ որ ես լսելով ոստիկանության պահանջը հեռանում էի Արտաշատի ոստիկանության դիմացից, խնդիրը նրանում է, որ այդ օրը մեր հետ, մեր մեջքին կանգնած էր նաև Խաչատուրով եղբայրներից մյուսը, Իգրը, ինչ և ֆիքսվել էր ուղիղ եթերում մեր հեռարձակման, երբ որ ոստիկանները եկան, սկսեցին պահանջել ինչ-որ դիմակներ կրել, և այն անձանցից մեկը, ով իրենց պահանջով այդ դիմակը կրեց, 3 Խաչատուրով եղբայրներից մեկն էր։ Եվ ըստ էության, հուլիսի 13-ին մի Խաչատուրով եղբայրը Տավուշի շփման գծում ադրբեջանցու հետ էր բոյ տալի, մյուս եղբայրը ըստ էության բոյ էր տալի մեր ներքին 5-րդ Շահրասյան դեմ։
Հետո իհարկե այդ ամեն ինչ իրանք օգտագործեցին, մեդիա արշավ սկսեցին մեղադրել Մալյան Նարեկին եւ բոլոր նրանց ովքեր որ այդ օրը ինչ որ առնչություն են ունեցել այդ գործողություններին, սկսեցին մեղադրել 5-րդ շարասյուն լինելու մեջ, բանակի մեջքից հարվածելու մեջ, դավաճանական գործողությունների մեջ։ Գիտեք, այդ իրանց ձևերով ապելության ալիք են բարձրացնում, երկու հատ հաճածող շուն դուրս է գալի, ինչ որ լայվով սպառնալիքներ է հնչեցնում, կոչ անում ժողովրդին անմասն չմնալ, ժողովուրդը սկսում է կոմենտներ գրել, 50 կոմենտից մեկն է կամ երկուսն է իրական ժողովուրդ, մնացածը ֆեյք են։ Բայց ապելության ալիքը բարձրանում է։ Հիմա պատկերացրեք մի իրավիճակ։ Մի եղբայրը գեներալ է, գեներալ մայորը, ով որ դիրքերը բարելավել է, մյուս եղբայրը մեր մեջքին կանգնած, բայց չգիտես խի, մեզ են մեղադրում դավաճանական գործողությունների մեջ։ Այդ ո՞նց է այդպես ստացվում։ Ձեր մոտ հարց չի առաջանում, որտեղ է այդ դրա անբանությունը։ Եթե մի գեներալը բարելավել է և իրան գովեստի խոսքեր են հնչեցնում, Փաշինյանը չի հնչեցրել, ժողովուրդն է հնչեցրել, մյուս եղբայրը ներքին դաշտում է մարտում, բայց այդ մյուս եղբոր կողքի կանգնած մարդկանց, չգիտես ինչի, անվանարկում են որպես դավաճաններ։ Ձեզ ասեմ, փաստացի ինչ ա եղել այդ օրը։ Այդ օրը, երբ Ալիևը որոշեց ուրեմն պատժիչ գործողություններ իրականացնել, Փաշինյանը ուզում էր սպասել, տեսնել ինչ տեղի կունենա, ու եթե Ալիևին հաջողվեր պատժել մեզ, պատժել գեներալ Խաչատուրովին, հետ վերադարձնել դիրքերը և զգալի վնասներ հասցնել, Փաշինյանը ելույթով էր հանդես գալու, մեղադրելու էր Խաչատուրովին, որ նա խաթարել է խաղաղ գործընթացը, որ նա մեր երկրին ինչ-որ տես մեջքից վնաս է, մեջքից հարված է հասցրել, մատ թափ կտար, լավագույն դեպքում, վատագույն դեպքում նույնիսկ կհեռացներ աշխատանքից։ Միակ պրոբլեմը այդտեղ նրանում էր, որ եթե հանկարծ նա դա աներ, այդ նույն պահին կլիներ ավտոերթ, որի մասնակցումներ նաև Խաչատուրովի մյուս եղբայրը, և այդ ավտոերթի մասնակիցները անկախ նրանից քանի անգամ էին իրանք բերման ենթարկվելու, չէին վարանի, և շատ հստակ քայլեր կձեռնարկեին, եթե հանկարծ Նիկոլ Փաշինյանը որոշեր մեջքից հարվածեր մեր գեներալին, գեներալ, ով որ բարելավել է դիրքերը։ Բարեբախտաբար իրադարձությունները զարգացան մեր համար լավագույն սցենարով, Ալիևը չկարողացավ պաշտպանիչ գործողություններ իրականացնել, չկարողացավ հետ բերել կորուստվածը, չկարողացավ մեզ վնասներ հասցնել, և ռազմական գործողություններում այսպես մանիպուլյացիաների դաշտը կտրուկ կրճատվեց։ Ինչ տեղի ունեցավ հետո։ Հետո նրանք գնացին տնտեսական ուրեմն պարջամիջոցների ճանապարհով, հստակ ուղղորդված քաղաքականության արդյունքում Ռուսաստանում մեր մթերքի արտահանողները խնդիրներ ունեցան, դրանցից ամենա ուրեմն հնչյունը Ֆուցիցի հետ կապված սկանդալներ, Ֆուցիցին, որը պատկանում է Ադրբեջանի հրեաներին, հրաժարվեց մեր ծիրանները վաճառել, դա բնականաբար ցասում առաջացրեց, մի քանի հայ գործարար տարածքներ տրամադրեցին այդ ծիրանը վաճառելու համար, ակնհայտ էր, որ մենք ունենք լուրջ տնտեսական խնդիր, և որ այն մեր ընկերությունները, որոնք տարիներ շարունակ ինչ-որ հզորություններ են կուտակել, որպեսզի կարողանան պատշաճ մակարդակով մեր մթերքը արտահանեն դեպի Ռուսաստան, լուրջ պրոբլեմներ են ունենալու, պրոբլեմներ, որի լուծման փոխարեն մեր իշխանությունը սկսեց գովազդել երկն ու պարը այդ ծիրանի շուրջ։ Ընդ որում երկողներն ու պարողները ես մի քանի անգամ շեշտել եմ, որ շատ լավ բան են արել, և ողջունել եմ իրենց այդ ցասումը, թեկուզ և այդ առիթով, բայց միավորվելու, հայկականությունը պահպանելու դա դրսևորում էր, բայց այդ դրսևորումը ներկայացվեց որպես հաղթանակ, որտեղ իրական հաղթանակ չի եղել։ Իրականում մեր պետությունը, քանի որ փչացել է հարաբերությունները բոլոր իր գործընկերների, իրական գործընկերների հետ, ունեցավ խնդիր, որը չլուծվեց։ Այդ խնդիրը մեր ծիրանի սպառումն էր։ Եթե նախկինում մեկ հեռախոսազանգով այդ խնդիրը կլուծվեր, հիմա այդ խնդիրը այդպես չի կարող լուծվել, որովհետև այդ մեկ հեռախոսազանգը անհնար է անել։ Որովհետև Փաշինյանը, ով ասում է, որ մենք Ռուսաստանի հետ փայլուն հարաբերություններ ունենք, այդտեղ էլ է ստում։ Չունենք մենք հարաբերություններ Ռուսաստանի հետ։ Իրանք արդեն երկու տարի է գոյություն չունեն։ Ռուսաստանը հարաբերություններ ունի
ոչ բարեկամական իհարկե եվրոատլանտյան դաշինքի հետ։ Եվ մեզ վերաբերվող հարցերը այսուհետ նրանք լուծելու են Հայաստանի իրական տերերի հետ։ Բոլոր այն շրջանակների, ովքեր որ Հայաստանում օտարերկրյա գործակալական ցանցն են զարգացրել։ Որևէ իմաստ չկա Ռուսաստանի նախագահի համար Նիկոլ Փաշինյանի հետ որևէ հարաբերություն ունենալ, որովհետև Նիկոլ Փաշինյանը Հայաստանում ոչ մի բան չի որոշում։ Անդրում խոսքը ոչ միայն ներքին քաղաքականության մասին, այլ ինչպես ցույց տվեցին Տավուշյան դեպքերը, այդ ու նաև ռազմական ճակատում ոչ մի բան նա չի որոշում։ Պուտինը դա գիտի։ Այս իրադարձությունների շուրջ մի քանի օպերացիա եղել։ Օրինակ, հասկանալով ամեն ինչի այս իրադարձությունների վտանգը, մեր օտարերկրյա գործակալական ցանցի ակնառու դեմքերից մեկը կոչ արեց Նիկոլ Փաշինյանին, որ նա ուրեմն հավաստիացնի արևմուտքին, որ մենք որևէ վտանգ չենք ներկայացնում արևմտյան գազատարերի և նավթամուղերի համար։ Արևմուտքում իհարկե հիմարներ չեն նստած, նրանք հասկանում են, թե Նիկոլ Փաշինյանը չի վերահսկում իրավիճակը բանակում, բարեբախտաբար մեր համար, ուրեմն նա չի էլ կարող նման երաշխիքներ տալ, որ այդ տարածման պրոյեկտները անվտանգ կլինեն, բայց Փաշինյանը լսեց հորդորը և գնաց պաշտպանության նախարարության շենքում, ասեց, որ մենք որևէ դեպքում չենք ունեցա և չենք ունենալու պլաներ որևէ կերպ խաթարել էներգատարների և էներգակիրների տարածման պրոյեկտները։ Թիրան ովը հարցնելու, եթե խաթարման կարիք եղավ, չգիտեմ, բայց այդ հայտարարությունով նա հանդես եկավ։ Հետո այն նույն անձը, ով որ կոչ էր արել նման հայտարարությամբ հանդես գալ, իր իսկ ուրեմն մեդիա հարթակներից սկսեց զարգացնել այն միտքը, որ Խաչատուրովը ինչ-որ ռազմական հեղաշրջման օպերացիայի մասնիկ էր հանդիսանում, օպերացիա, որը ենթադրաբար տապալվեց կամ չգիտեմ իրենց կարծիքով կարող է նույնիսկ չէր տապալվել դեռ։ Այսինքն մի կողմից նրանք արևմուտքին հավաստիացրեցին, չէ, մեր գեներալիտետից բանը մի վախեցեք, բայց մյուս կողմից սկսեցին էլի գեներալիտետին հարվածել։ Սա եւս մի օպերացիա էր, որին անձամբ մասնակցել է Նիկոլ Փաշինյանը հուլիսյան մարտերի ժամանակ ներքաղաքական դաշտում։ Եվս մի փոքր օպերացիա եղել, երբ որ ուրեմն Աննա Հակոբյանը գնացել էր ֆետիշիստական կերպարանքով սահմանամերձ գոտի ու տենց իրեն ամենահայրենասերներ ուզում ցույց տար, Facebook-յան շատ լուրջ հակազդեցության ալիք բարձացավ, մարդիկ մեղմ ասած չէին հասկանում ինչի են Աննա Հակոբյանին պատվի առնում մեր զինվորականները եւ այնի ծառայությունները եւ առասարակ իր հետ կերպարը շատ տհաճ էր։ Այդ ալիքը այնքան հզոր էր, որ Նիկոլ Փաշինյանը հանձնարարեց պաշտպանության նախարարությանը արտահոսել մի ինֆորմացիա, մի գործողության մասին, ռազմական գործողության մասին, որը դեռ ընթացքում էր։ Ընթացքում գտնվող գործողության մասին մեր պաշտպանության նախարարության մամլոխոսնակը հայտնեց ուրեմն հանրությանը։ Հետո պարզվեց, որ այդ ծուղակ կոչեցյալ գործողությունը տապալվել է, շատ հնարավոր է հենց այն պատճառով, որ դրա մասին հանրությանը հայտնեցին, թե Հայաստանի և թե Ադրբեջանի, պարզաճը։ Բայց Նիկոլ Փաշինյանը ևս մի հաղթանակ տարավ, իր կնոջը հարվածի տակից տարավ շնորհիվ մեր զինվորներին։ Սա ևս մի ուրեմն գործողություն էր։ Ընդ որում հետաքրքիր է, երբ որ Արմեն Գրիգորյանը ազգային անվտանգության ուրեմն խորհրդի քարտուղարը պնդում է, որ Փաշինյանը բոլոր գործընթացները ինքն է կառավարել, ոնց նա կբացատրի այն փաստը, որ այդ բախումների ամենակիզակետին Փաշինյանը ինչ-որ հարցեր էր հնչեցնում կառավարության նիստի ժամանակ մեր պաշտպանության նախարարին, փորձում էր հասկանալ միգուցե ադրբեջանցիների ուազիկը, որ եկել է մեր դիրքերի ուղղությամբ մոլորվել էր, ես ուզում եմ հասկանամ, այն մարդը, ով լիարժեք տիրապետում է ամեն ինչին, ոնց կարար տեղյակ չլիներ, մոլորվել է արդյոք այդ ուազիկը, թե ոչ, և ինչու պետք է նա այդ հարցը տար կառավարության նիստի ժամանակ։ Կառավարության նիստը ունի երկու թիրախային խումբ, չէ՞, երկու աուդիտորիա, ներքին և արտաքին։ Ներքին աուդիտորիայի համար ինչով էր կարևոր այդ հարցը հնչեցնել մեր պաշտպանության նախարարի ուղղությամբ։ Ինչի համար էր պետք, որ մեր ներքին
աուդիտորիան, այսինքն Հայաստանի քաղաքացիները լսեն, որ Փաշինյանը փորձում է ճշգրտել ինչ որ շատ մանր դետալ այդ բախումների մասին։ Իմ կարծիքով որևէ հական դեր դա մեր ներքին աուդիտորիա համար չէր խաղում։ Այ արտաքինի համար խաղում էր։ Արտաքինի համար նա ուզում էր ցույց տալ, որ նա որևէ կապ չունի տեղի ունեցողի հետ։ Եվ այստեղ նա լրիվ անկեղծ էր։ Նա իրոք որևէ կապ չուներ եւ ուզում էր դա վերահաստատել։ Իսկ դրա կարիքը նա ունի, որովհետեւ իր սեփական ատերերը կարան շատ հեշ ու շատ արագ իրեն պատժեն, եթե նա կապ ունենար։ Ինձ թվում է, ասենց թենց պատժելու են, որովհետև ունի չունի, տեղի ունեցել այն, ինչ որ Եվրատլանտյան դաշինքի համար անընդունելի է։ Տեղի ունեցել այն, ինչի հակառակ են նրանք մի քանի տասնամյակ պայքարել Հայաստանում։ Հայաստանում բարձրացել է հայրենասիրական ալիք, Հայաստանը իր դիրքերը էականորեն բարելավել է հենց այդ էներգակիրների տարածման պրոյեկտների ուրեմն շուրջ գտնվող բարձունքներում։ Այսինքն այն ամենը, ինչի դեմ նրանք պայքարում էին, տեղի ունեցավ հենց իրենց իսկ դերածոյի օրոք։ Ընդ որում, այստեղ նաև շատ կարևոր է այդ քարոզիչների վարկագիծը, երբ որ Մոսկվայում եւ այլ քաղաքներում բախումներ սկսեցին ադրբեջանցիների հետ։ Բոլորը երևի կհիշեք, որ գլխավոր քարոզիչներից մեկը ասաց, որ եթե 10 հայ ցեցի ենթարկեն մեկ ադրբեջանցու, նա պաշտպանելու է ադրբեջանցու։ Ինձ հետաքրքիր է, ինչի դրա մասին չեն խոսում, թե ում է պետք պաշտպանել, երբ որ 10 անգամ ավելի մեծ ռազմական բյուջե ունեցող Ադրբեջանը անընդհատ հարձակվում է Հայաստանի վրա։ Ինչի, երբ որ այդ խաղաղասիրական քարոշչությունն են Հայաստանում ներկայացնում առաջի տիկնոջ մակարդակով, ինչի դրա մասին չեն խոսում։ Երբ որ հայոց ցեղասպանության հարցը ամեն կերպ խորդում են, հեռացնում են պատմության գրքերից, ինչի դրա մասին չեն խոսում։ Ինչու չեն ասում, որ գիտեք ինչ կա, եթե մեզ այս 10 անգամ ավելի մեծ բյուջե ունեցող երկիր մեր վրա հարձակվում, ճիշտ կլինի հայնասիրական, ուրեմն, դաստիարակություն տանք մեր երեխաներին։ Ինչու է նույն Արմեն Գրիգորյանը աղքը պաշտոնը ստանձներից ասել, որ նա չի ուզում, որ Հայաստանում երեխաներին ռազմահայնասիրություն, ուրեմն, պատվաստեն։ Չի ուզում։ Ինչի այն ժամանակ չէին ասում, իսկ ստեղ ինչ որ տես անհասկանալի ջենտլմենության պորտքում տեղ ունեցա։ Ասեմ, որովհետև այդ բախումները նույնպես վտանգ էին ներկայացնում, որ այն խաղաղասիրական պրոցեսը, որ Հայաստանում տեղ էր ունենում, այն պրոցեսը, որի շրջանակներում նրանք 14 ժամ Վիեննայում բանակցում էին ադրբեջանցիների հետ, չգիտեմ ինչի մասին, որ հետո պնդում էին, որ դա բանակցություն չի։ Այն պրոցեսը, որի շրջանակներում Արցախի սուբյեկտայնությունը նվազեցվեց, Արցախի նախագահին արդեն անվանում են Արցախի հայ համանքի ընտրալ ներկայացուցիչ, իսկ Ադրբեջանի ուրեմն համապատասխան մարմինը լեգիտիմացրեցին, սուբյեկտայնությունը բարձրացրեցին, որը դա ինչ որ մի պայծառ օր հայ համայնքի ներկայացուցիչը հանդիպի Ադրբեջանի համայնքի ներկայացուցիչի հետ ու իրանք տենց չգիտես ինչի որոշեն Արցախի ապագա։ Բազմաթիվ օպերացիաներ այլ եղել է, եւ Փաշինյան անձամբ է կառավարել։ Նա կառավարել է անձամբ, թե ծուղակի օպերացիան, թե ուազիկի մոլորվելու օպերացիան, թե հունիսի 13-ին ինձ Մալյանին եւ այլոց Բերմանի ենթարկելու օպերացիան։ Նա է հրահանգ տվել ամեն կերպ գովազդել Ծիրանի շուրջ երկնու պարը։ Նա փաստացի մեր հայրենակիցներին, որոնց շարքերում իմ բարեկամներն ու հարազատներն են իմ իջայլոց Մոսկվայում։ Նա սարկեց իր կրկեսի աշխատող։ Այդ մարդիկ իհարկե դա չէին հասկանում։ Նրանք չէին հասկանում, որ Փաշինյանը իրենց իր կրկեսի համար օգտագործում։ Ընդ որում սա տենց մի եսիմինչ բան չի, հայտնագործություն չի այս մեխանիզմը։ Մի հետաքրքիր դեպ պատմեմ ձեզ։ 2017 թվականին Միացյալ Թագավորության Մանչեսթեր քաղաքում տեղի ունեցել ահաբեկչական ակտ։ Լիբիայի մի քաղաքացի, ով սովորում էր Միացյալ Թագավորությունում, մուտք էր գործել Արիանա Գրանդեի համերգ և իրեն պայթեցրել։ Մահապարտ շեհի դեր, այդ պայթյունի արդյունքում 22 հոգի զոհվել էին, մոտ 100 հոգի վիրավորվել։ Ու սկալով այդ ահաբեկչությունը, գիտեք, բրիտանացիները ինչ են արել։ Նրանք համերգ են կազմակերպել։ Երկու շաբաթ անց։
երկու շաբաթ անց նույն Մանչեսթեր քաղաքում 55,000 հանդիսատես տեսել է, թե ինչպես է նույն Ariana Grande-ն համաշխարհային մեծության բոլոր աստղերի հետ մեկտեղ համերգ կազմակերպել, երգել են, պարել են, ուրախացել են։ Ու ասել են, որ այդ ահաբեկչի նման վախկոտները չեն կարող մեզ շեղել, մեզ ասելով ինիկատի ունեմ արևմուտքին, շեղել ճիշտ ուղուց, դա էր խորագիրը։ Հասկանում եք, 22 մարդ է մեռել, ահաբեկչություն է տեղի ունեցել Մանչեսթերում։ Բայց չգիտես ինչու դա բերեց ոչ թե նրան, որ իրանց ազգային անվտանգության ծառայության պետերին հեռացրեցին աշխատանքից, կամ իրանց արտաքին քաղաքական գիծը հարցի տակ դրեցին, որտեղ այդ լիբիացին իրականում իրեն պայթեցնելով վրեժ էր լուծում իր ոչնչացված երկրի համար, որտեղ զոհվել են իր բարեկամները։ Որտեղ 2011 թվականին Լիբիայում տեղի ունեցավ հեղաշրջում, այնտեղ հեղաշրջումը մի փոքր այլ սցենարով ընթացավ, քան Հայաստանում։ Այնտեղ հազարավոր մարդիկ են զոհվել, զոհվում և զոհվելու, ու դրա հիմնական մեղավորներից մեկը իհարկե Միացյալ Թագավորությունն էր, և սա էր պատճառը, որ այդ լիբիացին իրան տրակացրել էր Մանչեսթերի կլուբերից մեկում։ Բայց այդ հարցերը չհնչեցին, ժողովուրդը չսկսեց հարցնել Միացյալ Թագավորության իշխանավորներին, թե ինչու են իրանք ոչնչացրել Լիբիան, թե ինչու է Լիբիայում հիմա ստրկատիրություն տեղի ունենում, թե ինչու սոցիալիստական կայացած պետությունը, որտեղից գրեթե արտագաղթ չկար, ի տարբերություն մնացած աֆրիկյան երկրներին, նրանք ոչնչացրեցին։ Եվ ոնց եղավ, որ աշխարհի ամենահզոր հետախուզություններից մեկը ունեցող երկրում այդ լիբիացին կարողացավ ինքը իրան պայթեցնել և 22 անգլացու կյանք ուրեմն տանել։ Այդ հարցերը չհնչեցին, ինչի, որովհետև երկու շաբաթ հետո տեղի ունեցավ համերգ, և ամբողջ քարոշչությունը դա էր պնդում, որ այդ ահաբեկիչը ուրեմն բանա վախկոտա, տեխիա ինքը վախկոտ, ես չեմ հասկանում, այսինքն այն մարդը, որ կործանիչով, բրիտանական կործանիչով Լիբիան բամբիտ էր անում, նա չի վախկոտը, այն մարդը, ով դա արտոնում է Լոնդոնում նստած, նա չի վախկոտը, վախկոտը այն, ով իր կյանքը նվիրեց վրեժ լուծելու։ Կամ երբ որ ասում էին նրանք, այդ ահաբեկիչները, այդ սրիկաները չեն կարողանա մեզ շեղել մեր ճիշտ ուղուց, ո՞րն էր այդ ճիշտ ուղին բրիտանական։ Ունեք, Բրիտանիան վերջին 10 տարվա ընթացքում 5000%-ով աճել է մանկահասակ երեխաների սեռը փոխել ցանկացող ծնողների քանակը։ Եվ եթե հանկարծ որևէ բժիշկ մանկահասակ մի քանի տարեկան երեխայի սեռը չուզենա փոխի վիրահատությամբ կամ հորմոնալ թերապիայով, նրան գործից կհեռացնեն և նա երբեք չի կարողանա բժիշկ լինել Անգլիայում։ Այս Անգլիայի ուղին հիմա։ Համարում եք հիվանդությունը Անգլիայի առողջապահության նախարարության վիճակագրության համաձայն դեպրեսիան է։ Այդ ճիշտ ուղուց շեղել փորձող ահաբեկիչները վախկոտ են ու սխալ, իսկ տերակտից երկու շաբաթ հետո երկու պարի փառատոն կազմակերպողները ճիշտ։ Ու այդ ձևել սխցրին գնաց այդ տերակտը, ոչ մեկ որևէ հարց Մեծ Բրիտանիայի իշխանություններին չտվեց, սա էր ողջ իմաստը այդ երկի ու պարի, նույն տեխնոլոգիան կիրառվել է մեր մոտ։ Պարզ է, չէ՞, 55,000 հանդիսատեսը, որոնք եկել էին այդ համերգը լսելու, չգիտեին, որ իրանք ընդամենը կրկեսի ծաղարացու են աշխատում ակամայից։ Իրանց թվում էր, որ նրանք գնալու են 40 ֆունտ փող տան տոմսին, և այդ փողով զովածների հարազատներին ինչ-որ փոխհատուցեն ֆինանսապես։ 22 հոգուն փոխհատուցելը Մեծ Բրիտանիայի բյուջեի համար ոչ մի բան է, դա չնչին գումար է իրանց համար, որևէ ֆինանսական նպատակ դա չէր կարող հետապնդել, դա հետապնդում էր մեկ նպատակ՝ անել այնպես, որպեսզի իշխանավորները խուսափեն պատասխանատվությունից։ Եվ երբ որ մեր այսօրվա քարոշամեքենան պետական ամեն ձև քարոզում էր այդ երկն ու պարը ու կոչ էր անում չծեցել ադրբեջանցիներին, դա ընդամենը փորձ էր խուսափել պատասխանատվությունից, թե ներքին դաշտում տապալումների արդյունքում այդ գոյացած պատասխանատվությունից, թե արտաքին, որտեղ դուրսը Փաշինյանը բազմաթիվ բաներ է խոստացել ու չի արել, ներսն էլ է խոստացել ու չի արել։ Եվ ամեն անգամ, երբ որ այդ հարցերը կուտակվեն,
սրանք տենց շոու են կազմակերպելու։ Զանգելու են իրանց աղանդավոր եղբայրներին եւ քերերին, օրինակ Լոս Անջելեսում, եւ ասելու են գնացեք մեքսիկական ծմերիկների շուրջ բարեք։ Մենք էլ դա եթեր կտանք ու կգովազդենք, ասենք, տեսեք, ազգը տենց համախմբվում է։ Ես իրականում այս ամեն ինչը դրական եմ գնահատում։ Ինչ ճիշտ հասկացեք։ Մենք հասել ենք նրան երկու տարվա ընթացքում, որ սրանք ստիպված հայրենասեր են խաղում եւ ստիպված են իրենց պրավալները քողարկել համահայկական համախմբմամբ, որի դեմ հենց իրենք պայքարել են։ Մեկ եք չմոռանաք, իրենք հենց եկան, իրենք հարվածեցին եկեղեցուն, բարյազրկեցին Հայաստան համահայկական հիմնադրամը, սկսեցին ներքին պարակտում մտցնել դաշնակցության մեջ, այսինքն բոլոր են համահայկական ինստիտուտները, որոնք գոյություն ունեին, սկսեցին քանդվել հենց իրենց քայլերի շնորհիվ, իսկ հիմա իրենք փորձում են իրենց բրավալները քողարկել համազգային համախմբամբ, որը լավ բան է, դրա համար եմ ասում, այն ինչ որ տեղի է ունեցել, մի փոքր կշտկի գալիք իրադարձությունները, իհարկե բոլոր այդ հայտարարությունները իշխանավորների սուտ են, բայց այդ ստի արդյունքում կա դրական միտում, նրանք ստիպված են կախվել հայրենասիրությունից, ինչը լավ բան է։ Ասում են, չկա չարիք առանց բարիք, ես երևի այդ օրինակներից ամենավառն եմ։ Այսքանն էի ուզում ասել այս հարթիվ, շնորհակալություն ուշադրության համար։